Պարոն Փաշինյան, երեկ Արման Թաթոյանը փաստեր ներկայացրեց, որ ադրբեջանական զորքերը օկուպացրել են Հայաստանի նոր տարածքներ, ներխուժել են Ջերմուկ եւ Վարդենիս նոր դիրքերի։ Նա փաստեր ներկայացրեց արբանյակային լուսանկարներով ըստ էության։ Երեկ մենք տեսանք, որ պաշտպանության նախարարը հերքեց ըստ էության, բայց փաստեր չկան, այսինքն մենք տեսանք մի իրավիճակ, երբ մարդը փաստերով ներկայացրեց լուսանկարներով, որ տեղի է ունեցել ներխուժում, մյուս կողմից ուղղակի լսեցինք հայտարարություն, որ չկա նման բան, կխնդրեի սրան ոնց եք դուք ապացուցում, որ չկա նման բան։ Պաշտպանության նախարարը հայտարարություն է արել, այդ հայտարարությունից հետո ես որևէ բան ավելացնելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Չեք ասում, որ եթե շփվեն պատրաստվում։ Ես նոր պատասխանեցի ձեր հարցին։ Ես նոր ձեր հարցին էի պատասխանում։ Դուք մենակ ձեր հարցերն եք լսում։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Հաջորդ հարցը Լիա Սարգսյան։